Պիտեր Բալակյանը, որ վերջերս արժանացավ Պուլիցերյան այդ արժեքավոր մրցանակին, իր ճակատագրի «Սև շունը» վեպում խոստովանում է, որ պատահական առիթ է իրեն դրթեց վերադառնալ իր արմատներին, իսկապես ճանաչել իր հայ լինելը, վերագտնել իր ինքնությունը և վերջապես գրել այդ վեպը և այլ վեպեր, որ հարցի արտարտման պատճառ դարձան։ Նույն կենսագրական փաստերը կարծես թե կան նաև Մարկ Մուսյանի մոտ, մարդ, որը մոռացել էր, ինչպես ասում են, իր հայության մասին, որ պարզապես Յանով վերջացող ազգանուններ, և հենց Փիթեր Բալակյանի ճակատագրի «Սև շան» արդեն ազդեցությամբ նույնպես գնում է այդ ճանապարհով և ստեղծում է ժանդարմը վեպը այս դեպքում, որ էլի յուրօրինակ տուրք է իր արմատներին, իր նախնիների անցած ճանապարհին։ Սա միտում է, որ դեռ էլի կտեսնենք շարունակություններ, թե սրանք ցեղասպանությունը վերապրած սերունդների այսպես վերջին հնչառություններն են, որ վիպական տեսքով դրսևորվում են։ Իհարկե վարկած կա, որ 100-րդ տարելիցի առիթով ցեղասպանության թեմայով հրատարակվող գրքերը նոր թափառան, բայց կարծում եմ այդպես չի կշարունակվի նաև։ Անշուշտ Փիթեր Բալակյանի ազդեցությունը ժանդարմի վրա շատ մեծ է, ինքն էլ իր հուշերում խոստովանում է։ Անգամ կարող եմ ասել, որ Քրիս Բողոջալյանը Ավազե ամրոցի աղջիկները վեպը գրելիս օգտվեց նաև Փիթեր Բալակյանի ճակատագրի «Սև շունը» վեպից, նաև ժանդարմը վեպից, որովհետև ինքը գրեց ժանդարմի հրատարակվելուց հետո։ Փիթեր Բալակյանը առաջին լուրջ գրողն էր, ով ցեղասպանության թեման տարավ համաշխարհային գրականություն։ Նախընթաց փաստերը ո՞նց են կառնում։ Մարկ Մուսյանի վեպը ցեղասպանության մասին, զուտ ցեղասպանության մասին չէ, որովհետև նա նաև պատերազմի մասին է, մարդկային լուրջ հոգեբանություններ է քննում, ինքը նաև ինչ-որ առումով սիրո պատմություն է, չնայած դրան երկակի կարելի է մոտենալ։ Ընդհանրապես հետաքրքիր է, երբ հայերը կարդում են, ասում են, որ սիրո պատմություն չկա, իսկ երբ կարդում են ամերիկացիները, եվրոպացիները, ասում են, որ կա նաև սիրո պատմություն, որովհետև մեզ համար կան փաստեր, որոնք դժվար է ընդունել։ Օրինակ դժվար է ընդունել, որ Արաքսին կարող է սիրարված լինել Ահմեդ Խանին, Ահմեդ Խանը սկզբում իհարկե Ահմեդ Խանը կարող է սիրարված լինել Արաքսին։ Դա յուրօրինակ միտում է, ընդհանրապես եթե հիշում ես արտույտների ագարակում էլ էլի եւ ֆիլմում եւ գրքում թվում է, թե հեղինակները իհարկե այդ պատմությունը ներկայացնելով այնուամենայնիվ շեշտադրել են այդ սիրո պատմությունը, որ կարող է լինել հայի եւ այո, այդ Անտոնի Ասլանի վեպը այդ առումով շատ քննադատվեց, բայց մեզ հայ քննադատ ընթերցողների համար վերջում փրկություն եղավ, պարզվեց, որ հերոսուհին հայ չէ, ազգությամբ թուրք է, որովհետև մայրը, հայրը եղել են թուրք։ Ինքը վեպի ամբողջ ընթացքում մենք չենք իմանում, չէ՞, այդ մասին, մեն վերջին էջերում, այսինքն այդ առումով կա փրկություն, իհարկե լրիվ հենց դրանով էլ ինձ համար պայմանավորված էր աղջկա աչքերի գույնը, մեկը կանաչ, մեկը կապույտ, այսինքն ես օրինակ կարծես մտածում էի, իսկ հեղինակը, տես դու մտածել ես տարբեր ազգությունների այդպես խառնուրդի առումով, ես մտածում էի գուցե այդ վանակատվի էֆեկտն է աշխատել այդտեղ։ Չէ, գուցե այդ վանակատուն էլ կիսով հայ, կիսով թուրք, շատ են չէ քննարկում այդ վանակատվի խնդիրը նաև։ Իհարկե վեպի մասին ինչքան խոսվել է, տեսակետներ կա, որ ասում են աչքերի գույնը, նկատի ուներ Արմիծան Արևելյան, Հայաստանները իհարկե նման բան ըստիս չկա, ուղղակի երկու ազգություն է ցույց տալիս, թուրք եւ հայ, որովհետեւ աղջիկը ունի հատկանիշներ եւ հայերից, եւ ինչ որ ներքին ձայն կա, որ խոսում է նաեւ թուրքերի անունից։ Թեև ինքը վեբ հուշագրություն է, այսինքն հետաքրքիր պատմություն է մեկ մարդու անունից, չէ՞, պատմում է Ահմեդ Խանի անունից ամբողջ գիրքը։ Այդ առումով ինքը տարբերվում է ցեղասպանության մասին մյուս գրքերից։ Օրինակ Քրիս Բողոջալյանի «Ավազե ամրոցի աղջիկներում» մի քանի հերոսներ կան գլխավոր դերում, իսկ այստեղ մենակ Ահմեդ Խանն է։ Աղջկա մտքերը չկան վեպում, ինչու, որովհետև ինքը գործողություններին գրեթե չի մասնակցում Ահմեդ Խանից հեռու։ Լավ, արդյոք դու աստիճանաբար մտնում ես վեպի այսպես ստեղծագործական վիպական տարարքի մեջ, բայց կուզենայի դրան անդրադառնալուց առաջ մի երկու հարց էլ քննարկենք։ Պես էլի նշեցիր, որ ցեղասպանության 101-ի հետ կապված նոր գրքեր գրվեցին եւ այլն եւ այլն։ Անցյալ տարի ես կարդացի նաեւ Ալիս Օհանեսյանի վեպը, ամերիկահայ գրողը կարծեմ, Օրհանի ժառանգությունը։
եւ անգամ Հակոբ Հովսեսն շնորհանդեց այս ժամանակ խառնել ասած փամուկի ժառանգությունն է, այսպես է զուգահեռի մեջ։ Հիմա մի միտում կար, որ երկու վեպում էլ նկատելի է, եւ Մուստյանի ժանդարմում եւ Ալիս Օհանեսյանի Տոհանի ժառանգության մեջ։ Թուրքեր, որոնք 7000 տարիքում, երբ իրենց 7000-ությունը համընկել է մեծ եղեռնի տարիների հետ, այդ իրադարձությունների հետ, իրենք եղել են զինվորական, այս մեկը ժանդարմ, այն մյուսը ինչ-որ պաշտոնյա մարդ զինվորական, եւ ահա այն ժամանակ գործել են մեծ հանցանքներ, մասնակցել են մեծ նախճերին, որ իրենց կառավարությունը, իրենց ժողովուրդը արել է։ Այդ հիշողությունը նրանց, չգիտես ինչու, այցելում է միայն ամենախոր տարիքում, այս դեպքում ինչ որ կաթվացի կարծեմ բերումով, չէ, այն մյուս վեպում ինչ որ մոտալուտ մահվան էլի զգացողության բերումով, ահա ինչ ես կարծում, դասը երկու դեպքում էլ մեր նման մոտեցումը արտարծողը մեր հայ գրողներն են այն ամենանի, թե Մուստյանը, թե Օհանեսյանը, ահա ինչ ես կարծում, սա ինչ խնդրի ակնարկ է, որ թուրքերը այն ամենայնիվ, երբ որ արդեն գայդ վերջի սերունդները, վերջի հիշողությունները կխոնարվեն, կճանաչեն հայոց ցեղասպանությունը, թե պարզապես առիթ է պետք, որպեսի նրանք իշեն, այսինքն սպասենք այդ բոլոր թուրքերը կապված տանան, որպեսի ցեղասպանությունը ճանաչվի, սա ինչ միտում է, էլի։ Հենց Ահմեդ Խանը Թուրքիայի հետ համեմատություն է բերում, ինքը պատերազմի ժամանակ ստացավ գլխին հարված, կորցրեց հիշողությունը, այստեղ շատ հետաքրքիր է, ինքը իրոք կործեց հիշողությունը, թե ենթագիտակցորեն չէր ուզում հիշել այն, ինչ կատարվել է, նույնը Թուրքիան։ Ֆրոյդը մի հոգեբանական տեսություն ունի, չէ, ասում է, մարդ իր գիտակցությունից, հիշողությունից անում է այն, ինչը իրենց ցավ է, չէ, պատճառում։ Ահմեդ Խանը չէր ուզում, որ իր ժառանգները, իր աղջիկները, թոռները իմանան, որ ինքը եղել է ժանդարմ, ով եղել է նաև մարդասպան։ 92 տարեկանում, երբ արդեն մահը մոտ էր, ուղեղի քաղցկեղից նորից, այսինքն երկու անգամ ուղեղին հարված եղավ, մեկը որ մոռանա, մեկն էլ որ հիշի, այսինքն Թուրքիան կարծում եմ ուղեղի այդ հարվածն է պետք, չգիտեմ որ ճանապարհով, որ ինքը հիշի անցյալը եւ խոստովանի, որ դա եղել է, բայց այստեղ պաշտպանական ռեակցիա կա հերոսի մոտ, նույնը կա նաեւ Թուրքիայի մոտ, երբ աղջիկը հորը հարցնում է, 92 տարեկան հորը, ասում է, ինչի համար էս զղջում հայրի կյանքում, ինչ արածի համար, նա հո չգիտի, որ հայրը ժանդարմ է եղել, որտեղ նա չի պատմել, ինքը չի էլ մտածում, որ աղջիկը չգիտեր, ինքը մտածում է, հիմա ինքը արդեն կմատնի իրեն, ու միանգամից պաշտպանական ռեակցիա է գալիս առաջ, ասում է, իսկ դու չես զղջում, որ քո երեխային ծնվելուց հետո թողեցիր, թո աղջկան, հայրը երբեք աղջկան չէր, աղջկա երեսով չէր տա նման քայլ, աղջկա, չէ, անգամ չէր խոսի այդ թեմայով, որ ինքը չհիշի, չնեղվի, չտարապի դրանից, բայց պաշտպանական ռեակցիան ինչքան մեծ է հերոսի մոտ, որ ինքը միանգամից դա է առաջ բերում, այո, դες դու ասացիր, որ չգիտեմ ինչ ճանապարհով Թուրքիան կստանա այդ երկրորդ հա ուղի կապածը, որպեսզի արդեն լինի հիշելու ժամանակ, ահա կուզեի մի խնդիր լավ առնենք, արդեն շատ են այս տեսակ վեպերը աշխարհում, ու որում տեսնում ենք, որ թե հատկապես Փիթեր Բալակյանի դեպքում, ու Քրիս Բոջալյանն էլ պարտենում էր, չէ՞, կամ գիտենք, որ 13 լեզուներով արդեն թարգմանվել է Ավազե Ամրոցի աղջիկները, Արտույտների Ագարակ այդքան մեծ ճանաչում ձեռք բերեց հատկապես ֆիլմի շնորհիվ, ահա ժանդարմը կարծեմ հայերենը 10-րդ լեզուն էր, որով թարգմանվել է վեպը, ահա այս գրականության գործառույթը այդ պարագայում ունի ինչ որ արժեք, այս վեպերը դեր խաղում են, թե ընդհանրապես ասենք ոնց որ Մարկ Մուստյանի դեպքում մնում են որպես իրենց ազգությունը հիշելու վավերագիր։ Մի դեպքում կարող ենք ասել, որ վեպը կարող է լինել այս թեմայով վեպը, ազգությունը հիշելու վավերագիր, այսինքն ինքը ներողություն է խնդրում, ասում, որ ես չգիտեի իմ արմատների մասին, հիմա անում եմ ձեզ ձեր խնդրի համար մի մեծ գործ։ Այդ առարկի մեջ հետաքրքիր զուգահեռ կա, հերոսները հիշում, զղջում են իրենց կատարած սպանությունների համար, հեղինակներն էլ հիշում, զղջում են իրենց ազգությունը ուրացած լինելու համար, եւ մի բան ուզում են անել։ Գեղարվեստական վեպը թեմայի խնդրի լուծմանը կօգնի այն ժամանակ, երբ ինքը փաստերի վրա է հիմնված, չէ՞ որ Մուստյանն էլ ինքը իրավաբան էր, փաստաբանական գրասենյակում է աշխատում, եւ լուրջ հոգեբանական գրքեր կարդալով, փաստերի հետ զուգորդելով գրել է գեղարվեստական վեպ, բազմաթիվ փաստեր է ուսումնասիրել, որի անգամ գաղթի ճանապարհը դերձորի անապատն է գնացել շրջել մեքենայով, այսինքն ուզել է կենթանի զգալ կատարվածը, այսինքն փաստական հիմքը եւ հերոսների հոգեբանական վերլուծությունը կարեւոր է, իհարկե էլի եմ ասում, շատ կարեւոր է, որ ինքը
մի ցույց է տալիս մի պատմություն, բայց այդ մի պատմությունը վերաբերում է բոլորին, իսկ բոլորից ամեն մեկը յուրաքանչյուր է։ Արմեն, ասես փաստական հիմքը, որով ինքը կարող է լինել ազդեցիկ եւ ունենալ գործառնական նշանակություն։ Ամեն ժանդարմի պատմությունը, չէ՞ կա այստեղ։ Այսինքն մենք սրանով հասկանում ենք, որ ամեն ժանդարմ իր պատմությունն է ունեցել, ու ամեն արաքսի գաղթյալների մեջ ունեցել է իր պատմությունը։ Շատ լավ։ Իսկ դա օգնում է, որպեսի աշխարհի տարբեր ժողովուրդներ կամ լեզուները, որոնցով թարգմանում են վեպերը, փոխեն իրենց վերաբերմունքը։ Եթե դες փաստերից ենք խոսում, ահռելի փաստեր կան, որ տարիներ շարունակ ներկայացում են աշխարհին։ Հենց փաստաթղթեր, վավերագրեր, ամենատարբեր ֆիլմեր, եթե կարող են ունենալ այդ գործառույթը, ինչու՞ մինչև հիմա չեն արել, եւ ինչու է մեզ թվում, թե ահա անպայման գիրքը կարող է, վեպը կարող է այդ գործառույթը ունենալ։ Որովհետեւ նախ վեպը մեծածավալ ստեղծագործություն է, ասում է ցեղասպանության թեմայով խոսվել է ավելի շատ պարբերականությամբ, բայց ավելի քիչ ծավալով։ Եվ չի պետք է բարձրաձայնվի այն մարդկանց անունից, ովքեր հեղինակություն են վայելում այն գրողների անունից, որոնց գրքերը կարող են օրինակ 20 միլիոն օրինակով վաճառվել, ինչպես ժանդարմը։ Գանք վեպի այդ, որի մասին ուզում էի խոսել, ես ընդհատեցի, հենց բուն գեղարվեստական արժանիք։ Դե նույնամենայնիվ ինչքան էլ նշենք այդ փաստական նյութերի կարևորությունը, կոպտեսած բոլորս էլ ճիշտ է շատ հնարավորություն, եթե ունենանք, կարող ենք հավաքել բազմաթիվ փաստեր, անգամ շատ ավելի կարևոր բաների վրա ուշադրություն դարձնենք, գնանք շատ ավելի շատ ճանապարհորդենք, ավելի շատ մանրամասներ հավաքենք, որպես փաստական։ Բայց չնայենք հետո վեպին հայկական պատմությանը։ Այո, այնուամենայնիվ դա պետք է վերածել գեղարվեստական ստեղծագործության։ Այս առումով ինչպես ես գնահատում գիրքը որպես գեղարվեստական գործ, եթե վերանում ենք այդ մեզ համար շատ կարևոր ու թանկ բաներին։ Ումբերտո Էկոն ինչ էր ասում հայկականության մասին, ասում էր, որ մեր թերությունը նա է, որ ամեն ինչին դիտում ենք նեղ հայկական պատուհանից, չէ՞։ Սա ամերիկացու աչքերով գրված վեպ է, ինքը մաքուր ամերիկացի ենք, չէ՞, ասում։ Ինքը ասում է, որ ես հայ եմ, որովհետև ունեմ յան ազգանուն, չէ՞։ Բայց Մուսյանի նախնիները ոչ թե գաղցել են ցեղասպանության տարիներին, այլ 1800-ականներին, անգամ նախահայրերից մեկը այդ կոնֆեդերացիայի համար մղվող պայքարին է մասնակցել։ Այս առումով թեման նաև շահում է, որովհետև շատ կան վեպեր, որոնք հայկական պատուհանից են ներկայացված, եւ քիչ կան վեպեր, որոնք հետաքրքիր են նաև ամերիկացի ինտերցողին, եվրոպացի ինտերցողին։ Այսպեսի հարց, ո՞րն է այստեղ ոչ հայկական պատուհանը, ըստ քեզ։ Ոչ հայկական պատուհանը, կարծում եմ, օրինակ աղջիկա վարքն է վեպի գործողությունների ընթացքում, որ դու կարող ես կարդալ եւ նաեւ ինչ ներքին զայրույթ ապրել, որ ինքը սկսում է հավանել Թուրքիին, ինքը պատրաստ է Թուրքիի հետ նաեւ փախչել, Հալեպում պայմանավորվել, հետո փախչել, հետո երբ հասկանում ես, որ աղջիկը թուրք է, մի քիչ փոփվում ես։ Իհարկե նաեւ կան ոչ իրատեսական լուծումներ, երբ 92 ամյա ծերունին որոշում են նստել հեծանիվ եւ գնալ գտնել այդ աղջկան։ Եթե դա վերածենք մտագարության, այդ դեպքում հարց է առաջանում, ինքը ինչպես իմացավ այդ աղջկա ժառանգների մասին, ինչպես իմացավ, որ Արաքսին իակամ եղել է թուրք։ Այս ինչ որ առումով թերություն է, բայց դրանից վեպը չի դուժում բնական։ Ինձ ավելի շատ հետաքրում էր այդ ժամանակային անցումները, ոչ թե հետաքրում էր, այլ ինչ որ չափով տպավորեց այդ ուղեղի կատված ստանալը, հետո ուղեղի կատված ստանալը եւ հերոսի այդ հիշողության, նաեւ ինչու՞ չէ, նաեւ անհատականության փոխակերպումը, 92 ամյա արդեն ամերիկա բնակ, ամերիկայում ապրող թուրքից միանգամից այդ վերածումը 17 ամյա պատանու ժանդարմի, արդեն ռեալ թուրքական տարածքում, որը ոչ միայն հետևում է այդ կատարվող process-ներին, այլև դառնում է ռեալ մասնակիցը։ Թարգմանիչը մի արտադրություն Մարո Ալաջաջյան Մադյանը ասել է, որ ինքը անգամ ուսումնասիրել է 17 ամյա մարդկանց հոգեբանությունը, որպեսզի վեպը կարողանա ավելի լավ թարգմանել։ Ինչ ես կարծում, այդքան առանձնահատուկ է Մուսյանի կերտած կերպարը, որ արժեր դրա համար պետք չի ուսումնասիրել, որովհետև դա բոլոր ազգերի բանակներում է այդպես։ Զինվորին տանում են գիտակցությանը կամ բերում են գիտակցությանը, որ դու ճշնամուն պետք է վերաբերես որպես առարկայի, չտեսնես նրա մեջ մարդ, որովհետև նրան կարողանա սպանել։ Այս դեպքում 17 ամյա պատանին զինվոր էր, որը ուներ ղեկավարներ, որ եւ ինքը նաեւ ղեկավար էր։
վեպի մեջ միտք կա, չէ՞, ասում եմ, որն է ավելի հեշտ, ենթարկվել հրամաններին, թե լինել հետևողների համար ղեկավար։ Այս դեպքում ինքը այդ երկուսն էլ էր։ Եվ ինքը մինչև Արաքսի հանդեպ զգացմունքներ առաջանալը հայերին նայում էր որպես առարկաներ, ոնց կարելի է սպանել։ Հետո հասկացա, որ հայերը ևս մարդիկ են, չէ՞, բայց այդ գիտակցումը կա բոլոր բանակներում։ Եթե ուսումնասիրենք այդ հատվածը, թե ինչպես նստեց 92-ամյա ծերունին հեծանիվ և գնաց աղջկան գտնելու և հանդիպեց նրա թոռանը, ով նրան պատմեց աղջկայի ինքնության մասին, հետաքրքիր հոգեբանական պահ կա այստեղ։ Ահմեդ խանը իր թոռան մեջ ուզում էր տեսնել իր շարունակողը, բայց իր դրական գծերով։ Ինքը ուզում էր, որ իր թոռը մեծանա լավ մարդ և լավ թուրք, այսինքն չէր ուզում, որ իր ամոթալի անցյալը նա իմանա և հանկարծ կրկնի նրա վարքը։ Այս դեպքում Արաքսի թոռնուհին խոսում է առաջին դեմքով, աղջկանից, ասում է, ես քեզ խաբել եմ, Ահմեդ, ես եղել եմ թրքուհի, չէ, շատ հետաքրքիր, այսինքն ինքը չի ամաչում իր տատի համար, այսինքն հայ ժողովուրդը իր նախնիների համար չի ամաչում, ինքը խոսում է առաջին դեմքով և ինքը պահանջատեր է, այսինքն Թուրքիան երբ էլ որ ներողություն խնդրի մեզնից, մենք առաջին դեմքով ենք իր դիմաց կանգնելու, այսինքն առաջինը մեզ համար ենք դա պահանջելու, հետո նախնիների։ Այս հետաքրքիր զուգահեռը կա իր թոռան և Արաքսի թոռան միջև։ Լավ, նախ այս աչքի արտացոլքն էլ նայենք, հա, որ արտացոլվել է գրքի շապիկի տարբեր մասերում։ Սիր Մկարի ֆոտոներից է, նկարներից, իհարկե Սիր Մկարի նկարը, նկարում աչքերը նույն գույնն ունեն։ Իհարկե, տեսել եմ նկարի օրիգինալ, հիմա այսպեսի մի հարց, այսպեսի վեպեր այնուամենայնիվ շատ կան, եկ անկեղծ լինենք, և սյուժեների որոշակի համընկնումներ կան, և մոտեցումների որոշակի համընկնումներ կան, որովհետև որքան էլ տարաբնույթ և մեծ ընդգրկումներ ունեցող աղետեր ցեղասպանությունը, այնուամենայնիվ կար տեղանք, կար գործողությունների նույնիսկ այլ ասել միատոնություն, անդադ նույն ձևի գաղթը կազմակերպել, նույն ձևի սպանությունները, որևէ զորում և այլն և այլն։ Ահա նման դեպքերում հատկապես մեր ժամանակներում, երբ որ գրքերը շատ են, լավ գրքերը շատ են, ընթերցողի ժամանակն էլ քիչ, ինչու կարդա մեր ընթերցողը Մարկ Մուստյանի Ժանդարմը, ինչու հենց այս գիրքը կարդա, ասենք, նախընտրելով Կարդա Ժանդարմը, չեմ ասի ցեղասպանության մասին վեպ, մարդկային պատմության մասին վեպ է սա, եթե ուզում է մարդու տեսնել մարդու հոգեբանությունը քննող վեպ, թող Կարդա Ժանդարմը, եթե ուզում է տեսնի պատերազմի մասին վեպ, թող Կարդա Ժանդարմը, կամ եթե ուզում է տեսնի, թե ինչ կարծիք ունեն ամերիկացիները հայի պատմության, հայ-թուրքական տարաձայնությունների և առաջին համաշխարհային պատերազմի, հետո դրանից հետո գաղթի, ամերիկյան իրականության մասին, թող Կարդա Ժանդարմը։ Եվ կստանա գեղագիտական հաճույք, սա էլ կարևոր է, որովհետև Մուսյանը իրեն գրող չի համարում, բայց իր մոտ գիրքը շատ լավ է ստացվել։ Սյուժեն իսկապես տպավորիչ է, այդ անցումները շատ շարադրանքում շատ հանդարտ շարադրանք է, այսինքն ինքը երևում է, որ արդեն լավ էր ծանոթ, չէ՞ որ վերջապես 7 տարի աշխատել է վեպի վրա, լավ շտկել է։ Դեք այդ մանդրամասների մեջ աշխատանոցային ես չէի ուզին խոհանալ, օրինակ չգիտեմ, գրողներ կան վեպի վրա 10 տարի են աշխատել, 20 տարի են աշխատել, կամ Տոլստոյի հայտնի օրինակը, որ ասում է 50 անգամ մենակ արտագրել է Աննա Կարենինան, թե Պատերազմի խաղաղությունը, սրանք աշխատանոցային մանդրամասներ են, այնուամենայնիվ կարևորը վերջնարդյունքն է։ Վեպը ստացված եմ ես համարում։ Հենց այդ էի ուզում ասել, որ եթե վերջնարդյունքն է և կա ստացված վեպ Ժանդարմը, որը մենք առանց ամաչելու կարող ենք խորհուրդ տալ, այո, դու ինքդ նշեցիր, որ 10-ից ավելի լեզուներով արդեն թարգմանվել է, դա արդեն վեպի հաջողության գրավական է, որովհետև ինչքան էլ որ գրաքննադատներն են որոշում, գիտականորեն թե վեպը լավն է թե ոչ, այնուհանդերձ դրա վերջնարդյունքի պատասխանը տալիս է ընթերցողը, եթե ընթերցողը հավանում է, ուրեմն վեպը ստացված է։